Էս իմ հոլովակներն են, որտեղ ես պատերազմի օրերին անգլերեն լեզվով ամբողջ աշխարհին պատմում եմ YouTube-ում, TikTok-ում, Facebook-ում Իսրայելի արածը։ Պատմում եմ, որ Իսրայելը օգնում է ցեղասպանություն կատարել Արցախում։ Ժողովուրդ ջան, իսկ դուք ի՞նչ եք արել այդ օրերին։ Ինչով եք դուք աշխարհին ներկայացրել մեր երկրի պրոբլեմը։ Քանի հոգի անգլերեն լեզվով պատմեց աշխարհին Իսրայելի դեպքի մասին, դերի մասին, մեր ցեղասպանության մեջ։ Քանի հոգի։ Այ հիմա ձեռ բարձրացրեք կամ եկեք կոմենտ գրեք, ասեք ես էլ եմ դա արել, Էռնա, մենակ դու չես արել։ Չէ, չէ, չկայք, չէ, այդ հարցում։ Բայց հիմա որոշել եք Աննային կպնելու համար իրա մամային սպիտակամաշ կապուտաչյա հայուհուն ներկայացնել որպես հրեա։ Դուք կոնֆլիկտ եք սարքում հայ ազգի մեջ, Հայաստանում հրեաների դեմ։ Ինչի՞ց եք որոշել, որ սպիտակամաշ կապուտաչյա հայուհին հրեա է, իսկ դուք, որ հեչ նման չեք էդ տիպին, դուք մաքուր զտարյուն հայեր եք, հա։ Եա, մի հատ հələ եկեք իմ տարածք, ձեր նկարները դրեք իմ մոտ, մանավանդ ֆեյքերը։ Ես կասեմ դուք ինչ ազգից եք, ձեր մաշկի գույնով, ձեր դիմագծերով, անթրոպոլոգիայով, մարդաբանությամբ ես կասեմ դուք հայ եք, թե չէ։ Էլ ուրիշ ձևի խաղ չեք գտել։ Հիմա հրեաներին ուզում եք հրահրեք, հա, Հայաստանում իրար մեջ։ Եթե հրեա է, ասենք թե մեկը, Աննայի մաման հրեա չի։ Այդ ձեր մտքերից հանեք։ Այդ խաղը չեմ թողելու խաղաք։ Հələ ինձ մի հատ ասեք, եթե դուք ոչ մի բան չեք արել, ոչ մի բանով չեք խոսացել Իսրայելի մասին, հիմա որոշել եք հայուհուն, իմ տեսակի հայուհուն ներկայացնեք որպես հրեա։ Էլ ուրիշ խաղ չունեիք։ Այդ ձև, հա, պետք ա տենց կեղտոտ, տենց ստոր ձևով, հա, պետք ա դուք գաք նստեք մեր գլխին, հա։ Ու դուք ուզում եք դրանից հետո, որ մենք ձեր համար ձայն տանք։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Տենց խաղեր չեն անցնի։ Ինչի՞ եք Հայաստանի մեջի հայերին ու հրեաներին իրար դեմ հանում։ Եթե մարդը հրեա է, մենք ունենք 600 հրեա, դա նշանակում է իրանք ինչ։ Նշանակում է վատն են, հա, նշանակում է հայերի դեմ են, հա, նշանակում է հատուկ ինչ որ բաներ են անում։ Ձեզ դատի ա պետք տալ դրա համար։ Այ դրա համար պետք է Աննան ձեզ հատ-հատ դատի տա։ Մանավանդ ասում եմ, չփորձեք սպիտակամաշ կապուտաչյա հայուհուն հայտարարեք ոչ հայ։ Էդ իմ տարածքն ա։ Էդ իմ տարածքն ա։ Ես ձեզ չեմ թողի, դուք այդտեղ խաղեր խաղաք։ Ամբողջ ազգին ձեր դեմ կհանեմ։ Չփորձեք սպիտակամաշ կապուտաչյա հայերին հայտարարեք ոչ հայ։ Դա հիբրիդային պատերազմի Թուրքիայի ու Վրաստանի, Ադրբեջանի խաղն ա։ Դուք մեզ էլի մեջքից եք խփում ու դուք ասում եք, որ դուք ազգային ուժեր եք։ Ազգային ուժը մեզ մեջքից ա խփում, հայտարարելով, որ մեր ազգի 40%-ը հայ չի։ Էն խաղն եք խաղում, որը անում են Վրաստանը, Ադրբեջանը ու Թուրքիան, ասելով, որ հայերը Հնդկաստանից են եկել ու ձեր նմանների նկարներն են դնում, որ ապացուցեն, որ մենք բնիկ չենք։ Հասկանում եք, որտեղ են խփում, ոնց են խփում։ Դրա համար եմ ես անում էս տիպի հոլովակները։ Ու դուք հիմա գալիս եք ինձ մեջքից խփում եք, հայտարարելով, որ իրա մաման հայ չի, հա։ Այդ խաղերը չեմ թողի խաղաք։ Իմ տարածք չմտնեք։ Ձեր ստերը ձեր մոտ խաղացեք։ Այդ տիպի սուտ չի անցնի։ Հենց ինքն ա մեր ազգի մասը։ Էդ հələ մենք պետք ա որոշենք ձեր տեսքերից։ Դուք հայ եք, թե չէ։ Մանավանդ, որ դուք օգնում եք Վրաստանին, Թուրքիային ու Ադրբեջանին մեզ մեջքից խփել այս հիբրիդային ինֆորմացիան պատերազմում։ Դա ազգային ուժերի ձև չի։